Հայաստանի և Իրանի միջև ապրանքաշրջանառության ծավալը հնարավոր է հասցնել մինչև 1 միլիարդ դոլարի։ Այս ցուցանիշին կարելի է հասնել երկու երկրների համատեղ աշխատանքի արդյունքում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում նման համոզմունք է հայտնել Իրանի Մեջլիսի Իրան-Հայաստան բարեկամության խմբի ղեկավար Սեյեդ Մեհդի Ֆարշադանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վահե Հակոբյանի, անդամներ Մխիթար Զաքարյանի և Ռիփսիմե Ստամբուլյանի հետ հանդիպմանը։ Այս պահին հարևան երկրների միջև ապրանքաշրջանառությունը 350 միլիոն դոլար է։ Ի տարբերություն իրանցի գործընկերների, Հայաստան խմբակցության պատգամավորները, սակայն, այդքան լավատես չեն։ Նրանց դիտարկմամբ 1 միլիարդ դոլարի մասին խոսելը պարզապես բարի ցանկություն է։ Վահե Հակոբյանը մատնանշում է լրջագույն խնդիրներն ու խոչընդոտները։ Կոմունիկացիայի լոգիստիկաների խնդիրն է։ Ինչպես գիտեք, M2-ը հիմա փակա չի աշխատում, չի օգտագործում ադրբեջանցների վերահսկության տակ այդ 26 կիլոմետրանոց հատվածը, եւ հույսը մնացել է H-46 երկար բեռնատարների կամ այդ կցորտ ունեցող բեռնատարներ, որ դա խնդիր է։ Բացի դրան, ճանապարհը չի շահագործվել ձմռան ընթացքում, եւ երբ որ ձուն եւ սառցակալած ճանապարհ եւ մառախուղ եւ այլն, այդտեղ խնդիր է լինելու մեծագույն։ Հայաստան խմբակցության պատգամավոր ազգային ժողովի տնտեսական հանձնաժողովի անդամ Ռիփսիմե Ստամբուլյանի փոխանցմամբ իրանական կողմին ներկայացրել են այն մտավախությունը, որ իրանական բեռները Գորիս-Կապան ճանապարհահատվածից օգտվելիս հարկ ու Տուրքիան վճարում Ադրբեջանին, ինչի հետևանքով Հայաստան ներկրվող իրանական ապրանքների գները զգալիորեն թանկանում են։ Նախորդին Գորիս-Կապան ճանապարհին Ադրբեջանը բացել է Սոկար ընկերության գազալցակայան, որը անհամեմատ էժան վառելիք է առաջարկում։ Ստամբուլյանի համոզմամբ սա ևս մի պատճառ է, որ իրանական բեռնատարներն անցնեն ոչ թե Տաթև աղվանիով, այլ հենց Գորիս-Կապանով։ Եթե արժեքը բեռնափոխադրման մեծանում է, դա ուղիղ ազդեցություն է ունենում ապրանքների վրա, եւ այս պարագայում հայ սպառողն է ունենալու խնդիր գնելու է նույն ապրանքը ավելի թանկ։ Առհասարակ նույնիսկ լոգիստիկ խնդիրներով եւ տարաբնույթ այս կարգի հարցերով է պայմանավորված այն գնաճը, որը որ մենք այսօր ունենք։ Մոտավորապես նոյեմբեր ամսին ունեցել ենք 9.6% գնաճ, իսկ ամբողջ տարվա ցուցանիշով եթե նայենք 11 ամսվա համար 7.1% գնաճ, ինչը սարսափելի ցուցանիշ է մեր երկրի պարագայում։ Իրան-Հայաստան ճանապարհային լոգիստիկ խնդիրները զգալի ազդեցություն են ունենում նաեւ ቱրիզմի վրա, ասում է Ստամբուլյանը։ Տարածաշրջանային ቱրիզմի առումով մենք թվային իսպառ չունենք այս պահին ցուցիչներ, եթե նախկինում օրինակ Հարավային Ամերիկայից կամ Եվրոպայից գալիս էին եւ տարածաշրջանային 3 երկիր էին ցանկանում տեսնել՝ Հայաստան, Վրաստան, Իրան, այս պահին ես դժվարանում եմ ասել, որ որևէ եվրոպացի կամ ամերիկացի կցանկանա այս անվտանգային խնդիրներով այդ ճանապարհով անցնել եւ գնալ տեսնել Իրանը կամ նույն Իրան ժամանող զբոսաշրջիկը չի վախենա գալ Հայաստան, Իրան, Հայաստան զբոսաշրջություն կազմակերպելու համար։ Ընդհանուր առմամբ այս անվտանգային խնդիրները իրենց վատ ազդեցությունը ունեցել են ቱրիզմի վրա, ինչպես Իրանից, նաև այլ երկրներից։ Իրանցի պատգամավորները հայ գործընկերների հետ քննարկել են նաև Մեղրու ազատ տնտեսական գոտու զարգացման հարցը։ Հայաստան խմբակցության պատգամավոր Մխիթար Զաքարյանի տեղեկացմամբ Մեղրու մաքսակետը բարելավելու ծրագիրն ընթացքի մեջ է։ Դրա համար նախատեսված է 16 միլիոն եվրո։ Իրանք օբյեկտիվորեն հարց բարձրացրեցին, որ Մեղրի անցակետի ոչ բարվոք վիճակի խոսքը և արտաքին և տեսքին և սանիտարահիգենիկ վիճակին և ամենակարևորը թողունակության մեր վերաբերվում։ Մեր կողմից նշվեց, որ արդեն այդ հարցը լուծման ընթացքի մեջ է, որի հետևանքով մենք կունենանք եթե չափազանց լավագույն աքսակետը։ Հետաքրքրական է, որ պաշտոնական Թերյանը հայ-իրանական ծրագրերը քննարկելու համար Հայաստան է գործուղում պատգամավորների, իսկ Ադրբեջան գնում է արտաքին գործերի նախարարի մակարդակով։ Այս շաբաթ ադրբեջանական կողմի հրավերով Հոսեյն Ամիր Աբդոլլահյան Բաքու կմեկնի քննարկելու առևտրի ոլորտում գործակցության հարցերը։ Ադրբեջանական կողմի հաղորդմամբ այս շաբաթ Իրանը, Ադրբեջանն ու Վրաստանը համաձայնության են եկել և Պարսից ծոցից մինչև Սևծով Բուլղարիայի նավահանգիստ նոր տրանսպորտային միջանցք են գործարկել։ Ամիսներ առաջ ակտիվորեն քննարկվում էր, որ Պարսից ծոց Սևծով միջազգային տրանսպորտային և տարանցիկ միջանցքի ծրագիրը նախատեսում է Հայաստանի մասնավորապես Սյունիքի միջոցով Իրանը կապել Վրաստանին, Հունաստանին, Բուլղարիային։ Ստացվում է, որ Ադրբեջանը հնարավոր օգուտներն է քաղում Իրանի հետ վերջին ժամանակների ջերմացած հարաբերություններից, լուսանցքում թողնելով Հայաստանը։ Մինչ Ադրբեջանն ու Իրանը գործում են, Հայաստանի իշխանությունները կենացներ են ասում։ Վրաստանում գտնվող Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հայտարարել է, որ Պարսից ծոց Սևծով միջազգային երթուղու կյանքի կոչումը կարող է զարգ տալ տարածաշրջանային գործակցությանը։